Արթուր Հովհաննիսյան։ Շնորհակալություն։ Պարոն Հովակիմյան, վերջերս դուք էլ վստահաբար տեսնում եք, հակակոռուպցիոն կոմիտեի կողմից, իրավապահ տարբեր մարմինների կողմից բացահայտվում են ընտրակեղծարարության կամ մարդկանց նյութապես շահագրգռելու, բարեգործության կանոնները խախտելու տարբեր դրվագներ։ Եվ դրանց ծավալները ըստ էության բավականին մեծ են, դեռ այս փուլում, երբ որ մենք Քարոզ Արշավի փուլին չենք հասել, եւ դեռ 2 ամիս մոտ կա ընտրություններին։ Ինձ հետաքրքիր է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կարծիքը առ այն եւ օրենսդրական ինչ կարգավորում կա այն իմաստով, որ ինչ ծավալների պետք է հասնեն այս գործողությունները, ինչ պետք է տեղի ունենա, դեռ ինչքան պետք է մարդիկ շարունակեն քյաբաբ բաժանել, տելևիզոր բաժանել, էպիլյատոր բաժանել, տարբեր ծառայությունների դիմաց մարդկանց շահագրգռեն, որ իրանց ընտրեն, որ տվյալ քաղաքական ուժը, օրինակ, չգրանցվի, որովհետև ըստ էության սա քաղաքական գործունեության մասին չի, սա բոլորովին այլ գործունեության մասին է։ Խնդրում եմ ինձ ասեք, ինչ պետք է տեղի ունենա եւ ինչ ծավալների պետք է հասնեն այս խախտումները, որպեսզի այս ուժերը չգրանցվեն, որովհետև կա նաև մի երևույթ, որ ընտրություններից հետո էլի բացահայտվում են մի շարք իրավիճակներ, օրինակ վաղ շաբաթում, բայց մենք արդեն ընտրությունն անցել ենք եւ հիմա հետին թվով չենք էլ կարող ասել, թե այս գործողությունները ինչպես են ազդել ընտրության արդյունքների վրա։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ հարցի համար, պարոն Հովհաննիսյան։ Պարոն Հովհաննիսյան, այսպես ասենք, ընտրություններից դուրս կուսակցության գործունեությունը, որքան էլ որ, այսպես ենք, այն որոշումնակ տվյալ քաղաքական ուժի անդամների, չգիտեմ, ներկայացուցիչները հայտնվեն իրավապահների տիրույթում, քանի դեռ քաղաքական ուժի կուսակցության գրանցումը կասեցված չէ, այսինքն որպես կուսակցություն գործում է, որը ոչ միայն ԿԸՀ-ն, այլ նաև դիմընտրություններում ընտրատարածքային հանձնաժողով իրավունք չունեն չգրանցել, եթե անհրաժեշտ փաստաթղթերը կուսակցության կողմից ներկայացվում են։ Այլ բան է, որ ընտրությունների Քարոզ Արշավի արդեն փուլում, եթե կուսակցությունը, հենց դրադեմ կուսակցությունը համակարգային ընտրախախտումներ թույլ կտա, ընտրական օրենսգիրքը այդ իրավունքը տալիս է, որպեսզի ԱԺ դեպքում կենտրոնական ընտրական հանձնաժողովն է դիմում դատարան, դիմընտրությունների դեպքում ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը։ Բայց ես կարող եմ ասել, որ մեր օրենսդրությունը, ընտրական օրենսգիրքը կուսակցությունների պաշտպանության տեսանկյունից շատ լիբերալ է։ Այսինքն մեր ընտրական օրենսգիրքը ըստ էության այնպես է իր տրամաբանությունը կառուցված, որ կուսակցությունները, մասնակից կուսակցությունը հնարավորինս պաշտպանված լինի, որպեսզի մասնակից կուսակցությանը քաղաքական ուժին ընտրապայքարից, այսպես ասած, դուրս թողնելը լինի շատ դժվար։ Եվ սա կարծում եմ ճիշտ է, սա մեր պատմության, մեր ընտրական համակարգի զարգացման փուլերով է պայմանավորված եւ սա շատ ճիշտ է։ Եվ շատ կարևոր է, որպեսզի ընդհանրապես իրավապահ համակարգը, դատական համակարգը, ընտրական բոլորը երբ որ իրենց գործը, այսպես ենք, լավ կատարեն, համոզված եղեք, որ այդ պայմաններում բոլոր ընտրությունների արդյունքները արտացոլելու են քաղաքացու կամք, անկախ նրանից, թե ասենք որ սուբյեկտ, ով ասենք իր մտքում ինչ է ունեցել։ Արձագանք։ Ես խնդրում եմ նաև անդրադառնալ, թե ինչ ասել է համակարգային ընտրախախտում, երբ որ ասում եք, որ Քարոզ Արշավի ընթացքում, եթե համակարգային ընտրախախտումներ չեն գրանցվել, ինչ է նշանակում համակարգային ընտրախախտումը, որն է։ Եվ փաստորեն ստացվում է, որ ժողովրդավարության ընդձեռած գործիքներից այս մարդիկ հիմա որոշ շրջանակներ օգտվում են։ Եվ ես կարծում եմ, այստեղ մենք օրենսդրությանը պետք է անդրադառնանք, որովհետև ժողովրդավարությունը նաև պաշտպանության կարիք ունի։ Եվ դուք ըստ էության ձեր պատասխանում ասում եք, որ խնդիրը գտնվում է ավելի շատ կուսակցությունների գրանցել չգրանցելու, հա, ուժը կորցրած ճանաչել չճանաչելու տիրույթում, քան կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից որևէ, հա, գործողության տիրույթում։ Շնորհակալ եմ։
եւ այդ համակարգային ընտրակեղծիքի կտորին խնդրում եմ անդրադարձել։ Անոնասան այսն դեպքերից է, երբ որ հիմի եթե ես ասեմ թե ինչ նկատի ունենք համակարգային ընտրախախտում, որ ասում ենք, ոնց որ հնարավորություն տանք այն պոտենցիալ օրինակ ընտրախախտին, որպեսզի ինքը իր գործողությունները արդեն ծրագրի շրջանցելու նպատակով եւ կարող եմ ասել, որ այս դեպքում փաստերը պիտի լինեն ակնառու եւ նաեւ կապը, հաջորդականությունը, քանակը, փաստերը, այսինքն փորձում եմ առանց ինչ-որ բան ասելու, բայց մոտավոր նկարագրել, թե ինչ նկատի ունենք։ Եվ կուսակցությունները, տեսեք, կուսակցությունները պետրեգիստրում գրանցված են։ Գրանցումից հետո իրենց գործունեությունը վերահսկողություն իրականացնում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը։ Կուսակցությունների մասին սահմանադրական օրենքով հստակ նախատեսված է, թե որ դեպքերում կուսակցության գործունեությունը կարող է կասեցվել այդ գործընթացները։ Եթե մենք մեր պարագայում, եթե մենք գործ ունենք գրանցված, այսինքն որևէ սահմանափակման ներքո չգտնվող կուսակցության հետ, իր իրավունքները մենք հարգելու ենք։ Երբ որ ինքը դուրս կգա օրենքի շրջանակներից կգործի օրենք։